Meyer girin peser gir abur et koronavirüs de çiga. Çiga. Arkayın. Duk inçek mi tatsın? De vur kerin asma. Vremen hiç oyun banımanma. Vapşete kaliye miyam savatlaşı taraz yerevi. Tavir çiştar bilaklini. Antalüçünün çi pahçım o. Ավելի գլխավոր ժողովրդի առողջությունն է եւ մեր եւ ընդհանուրին հետո արդեն նախագահության կրեստոյին նստելը շատ ավելի լավ կլիներ որ հետաձգեին դե որ չի ստացվում ինչ անենք զաոչկա փաբենիկա ես տերչկա լեվեն դիմոստավե պենլիստի ես գդում մեր միլիոն տոկոս ստեղ ընկելուց այդ հիվանդությունը ստեղ ընկելուց չի եթե կորոնավիրուսի համար եք ասում իհարկե մտավախություն կա դե ախերե ժողովրդը մեղքին էլի շատ են տանջում չէ դա քեն շուտ անցնի էլի ինչ լինելու է թող լինի ոչ վստահ ենք մեր նախագահի վրա այնս որ տես դեպ գրանցի անպայման մեր նախագահը արտակարգ իրավիճակ կհայտարարի չպիտի թույլ տանդրսից էլի անկեղծացած մարտի գան հիմա էլ առաջվա ընտրություններ չէ բոլորը բաց քվեարկելու ոչ մի կեղծություն բան չեն կարելի հիմա անել, հիմա արդարացիա լինելու։ Եթե հետաձգեն էլ կարող է հետագայում Աստվածչյանի ավելի վատանա իրավիճակը, եթե հետաձգեն թող մի կես տարով, մի տարով անեն, բայց հիմա հələ որ քանի որ Ղարաբաղ թե օֆիցիալ, թե ոչ օֆիցիալ տվյալներով չկա, չգիտեմ, երևի ինչքան շուտ բրծնի այս ամեն ինչը, այնքան ավելի լավ։ Եթե պատճառ լինի հետաձգելու կոնկրետ առայժմ պատճառ ինձ թվում է չկա, բայց իհարկե մենք հետաձգելուն կողմ ենք։ Եթե ճանապարհները փակ են, Ղարաբաղում կորոնավիրուս չի լինելու։ Չկա, այստեղ բարեբախտաբար չկա։ Միգուցե ես եկողներն, ես նաբլյուդացիաներն, այնքան միտի լավ զննեն, լավ կաննեն։ Իրանց նա դերի վեր, բայց մոզ մոտ չկա հալա։ Ու քանի որ դեռ չկա գրանցված որևէ պաշտոնակա դեպք ավելի ճիշտ կլինի ընտրությունը անցկացնել։ Դա ճիշտ է հետաձգեն ապահով լինելու համար ընդամենը։ Ճիշտ է կորոնավիրուսը դեռ մեր մոտ չկա, բայց դե ամենան դեպս հետաձգելը ավելի ճիշտ է, էլի։ Կառավարությունը դրա մասին ավելի լավ պատասխան կտա։ Եթե Ղարաբաղում կա կորոնավիրուս, իհարկե կհետաձգեն, եթե չէ, անպայման մասնակցելու ենք։ Դե կորոնավիրուսը դե Ղարաբաղի մոտալ։ Ղարաբաղ ցանավախում է։ Չի գալու։ Անտուրսինը չէ, դա Երևանով էլի, մտելա չի մտել։ Իմի չեն կարասին։ Չէ, պետք է լինի, դե ինչ ամնացար երկու օր, երեք օր, պետք է լինի։ Առաջի հերթին ընդրություն ենա, տարից հետո կմտածեն վիրուսների մասին, հա, պետք է։ Մարդկանց անվտանգությունից ելնելով երի պետք է որ հետաձգեն։ Ու եթե այդ մարմինները վտանգ են տեսնում, այո, պետք է հետաձգեն, որովհետև ժողովրդի առողջությունն է, մեր ազգի անվտանգությունն է։ Իմ կարծիքով ճիշտ է այս պահին կազմակերպելն է, քանի որ չգիտենք ինչ է մեզ սպասվում։ Ճիշտ է հետաձգելն է։ Ինչու եք դասում։ Դից են գտնում ճիշտ է։ Սա երևի տաքելու լի։ Ինչու չլինի որ։ Ահա դեստը սա սարաս։ Դրությունը լինում է ինչան է սպիս վիճակում։ Ճիշտ ասած ես կմտածեի որ երևի հետաձգեին։ Ինչու ինչ։ Դու ի՞նչ ես ասում լուրջ ես աղ ամեն ինչը։ Աստվածյանի որ մի բան ալի բայտո։ Ո՞վ ադրա պատասխանը տալու։ Լավ կնեն հետաձգեին։ Որովհետև իմ կարծիքով մարդու կյանքը ամենաթանկն է, ամենից կարևորն է, քան չգիտեմ ընդդությունը եւ այլն։ Չգիտեմ, ճիշտ է հետաձգելն այհարկե։ Ինչու եք դες մտածում։ Դե վտանգի տակ են դնում մարդկանց կյանքը։